Մութ գիշեր էր, ապրիլ ամսվա խաղաղ գիշեր, արշալույսը դեր թիկնած էր հորիզոնին, իսկ խավարում լսելի էր մեղմ զեփյուրի անուշ երգը։ Մեր դիրքապահ տղաները հողը զարթող կակաչի պես սպասում էին արշալույսի արթնացումին, որ արևի տաք շողերով ժպտա նրանցը բարդ դեմքը։ Բայց այս անգամ հորիզոնից վտանգ սողաց աղետաբեր, չարն ու մահը սողոսկեցին հայրենիքի եզերքից ներս, ու թվացյալ կանոնությամբ, սակայն իրենց նույն խուժանով, հոխորտացին, ինչպես սևսատ ամպերը մեծ, հոխորտացին հոգում վախի ուրվականով, մութ էր, անդոր, որ ահազդուակ ընթարթում դարձավ թնդյուն, խաղաղ օրոր, որ ստիպեցին դառնա պայթյուն, նայեց մի պահ ու զարմացավ, որովհետև հայրենիքը պաշտպանված էր մեր տղերքով, որովհետև անգամ խավար այդ գիշերում թեժ արևն էր նրանց սրտում, ու սահմանին հայրենական կանգնած էին առյուծ ոգով։ Քյարամ Սլոյանը ծնվել է 1996 թվականի ապրիլի 27-ին Հայաստանի Արագածոտնի մարզի Արտաշևան գյուղում, ազգությամբ Եզդի Սլոյանների ընտանիքում։ 2014 թվականին Քյարամ Սլոյանը առաջին զորակոչով ներկայացել է աշտարակի զինկոմիսարիատ և անցել ծառայության Արցախի Հանրապետությունում։ 2016 թվականի ապրիլի 2-ին Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերը Արցախա ադրբեջանական շփման գծի ողջ երկայնքով հարձակում են գործում Արցախի Հանրապետության ուղղությամբ։ 4-որ տևած պատերազմը երկու կողմերին հասցնում է մարդկային և տեխնիկական կորուստներ։ Կապիտան Արմենակ Ուրֆանյանի հրամանատարությամբ ծառայող Քյարամ Սլոյանը իր զինակիցների հետ միասին կարողացել է երկու անգամ հետ մղել հակառակորդի գրոհը։ Ադրբեջանական հատուկ ջոկատայինների գերազանցող ուժերի ճնշման տակ կապիտան Արմենակ Ուրֆանյանը անձնակազմին հրամայել է հեռանալ առաջնագծից, սակայն շարքայիններ Քյարամ Սլոյանը և Ռոբերտ Աբաջյանը, չընդարկվելով հրամանատարի հրամանին, շարունակել են պաշտպանական մարտը։ Շարքային Քյարամ Սլոյանը մահացու վիրավորվել է, երբ սպառվել են փամփուշտները, ինչից հետո փորձել է կրակի գծից դուրս բերել ծանր վիրավորված հրամանատարին։ Բազմաթիվ վերքերից և ադրբեջանցի հատուկ ջոկատայինների հետ բռնված մենամարտից հետո Քյարամ Սլոյանը ենթարկվել է խոշտանգումների, սպանվել է և գլխատվել։ 2016 թվականի մայիսի 28-ին Քյարամ Սլոյանը Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի պետական շքանշանով։ Փոքր ժամանակ Քյարամս շատ խելացի, ճգուներ, մարդկանց հարգը մեր, ինքը շատ ուրախ երեխա էր, չգիտեմ, ինքը ուրիշ էր։ Գյուղում իրան ընդունում էին շատ լավ, ինքը հարգը մեր մեծի, փոքրի հետ փոքր էր, մեծի հետ մեծ էր։ Դպրոցում ինքը հարգված էր, բոլորը իրան սիրում էին, հարգում էին։ Ինքը տեսել ուրախ, ոնց ասեմ, ունես մարդկա, որ ասում է չի թան բանակ, բայց ինքը շատ ուրախ էր, սիրում էր բանակը։ Ինքը տես ուրախ էր գնաց բանակ։ Ինքը իմ հետ շատ ոնց որ ընկեր լիներ, հետս կիսվում էր, ինքը շատ էր ինձ սիրում, հա, շատ էր սիրում։ Ինքը բանակի երեխա էր, ինքը բանակի էր, իրան նամակ պատրուկ էր տվին ծառայելու համար, ինքը շատ լավ ծառայել էր,
4 անգամ էլ օրբուս կտվեցին իրան, բանակից ինձի ոչ մի բան չէր ասան, որ ասեմ, բայց որ ես պատերազմից հետո գնացի պոստեր, իրա ընկերները ասում էին, որ իր սևյա ինքը ընդե ծառա է, ինքը միշտ ուրախ էր, որ զանգը մեր ընձի, որ ասում էր հելել են պոստեր, ինքը շատ ուրախ էր. Վերջի անգամ ապրելի մեկին էր, ժամը 4-ին, այդ ժամերին էր, զանգեց, հելել եմ արդեն նորից պոստեր, ասի տղես ամեն ինչ լավ է, բա հա, մամ, ամեն ինչ լավ է. Երկրորդ օրը չգիտեի, որ այդ սիրտը լինի. Ընկերասին էր, չգրել է, հին ընկերը, ոսկի նոր ընկերը, ադամանդա, բայց կյանքում չմոռանաս հին ընկերոջդ։ Անասելի խրոխտությամբ իրենց ոգով հայրենասեր մարտնչեցին զինվոր ու սպա, կռիվ տվին մինչև վերջին փամփուշտը տակ, կռիվ տվին մինչև բացվող արևածակ, և անցնուրաց հերոսությամբ սրբագրեցին մահազդը սին թշնամական, մինչև անգամ կյանքի գնով կանգնեցնելով չարքի ճամփան, ու կռվեցին պաշտպանները հայրենիքի, իսկ փրկության կոչնազանգով ոտքի ելած ժողովուրդը միասնաբար ու մի շնչով եկավ կանգնեց նրանց կողքին։ Բերես մենքից մի օր առաջ, իրար տեսել ենք տանայցիների ուղարկած վեշերը, բաները, տնցնալով բաներ կար, օգտվել ենք իրարը, դիքը լա պոստեր, ըլնում էր, որ ըլնում էի առոտներ էդ մեի հաջով էի անում, բայց ասպ են մի արես ծրդին առավոտ բար, գնաց սողորատար որ ըլնում էր, ոնց ունանաց ես պերիսնում կեքը, գնաց ու դեպքը տես տեղում ենց հավետ, շատ դուրջ ձևեն էլի վերաբերվի իրանք էտ ամեն ինչի նամատ են, ամեն ինչի, որ պատնում են կորուսն էին վեր հակարակորդի, շատ մեծ է եղել, ու պատնում են, որ թարանը շատ գրագետ ձևովա գրագվար է, եթե մի տեղից կոնքրետ գրագեր ասենք, այդ շատ վտանգավոր է, եվ համ հասկանում է, որ դիրքում մարդ չկա, երկու կրակոցան, մութ տեղել էրևն է, որ կրակում ես մեծ ամասան։ Ինչ տարբեր ձևերից, տարբեր լուծումներից, ինչի որտեից հասցել է, որ վտանգ չկա, կարա խոցի, խոցել է։ Իրա գործը արել ամ։ Ամեն կետում մի հերոս էր, ամեն դիրքում մի զորական, նույնիսկ եթե թվով զիջեր, որակով էր իր գերակա։ Հայ քաջարի զինվորն ու սպան մինչև վերջին զարկը սրտի, կերտում էին նոր լուսավոր մեր ապագան, կերտում էին բարի գալուստն առավոտի։ Ես կործրել եմ, չեմ կործրել եմ, շատ դժվար, բայց ես պարտ եմ մեր խով, այու, պարտ եմ, որ ինքը պաշպանել է, մեր հայրենքը, մեր հոգը, մեր ջուրը։ Մայր իմ չտղրես, քո զինվորը դու վերադառնալ, երկու ամսի մինչև հոգար։ Մի քանի օր տևած ահեղ գոյամարտում, մի քանի դար մեջը պարված կուտակումով,
հայրենիքի պաշտպանները դաժան մարտում փարքով դրին թուրապատյան եւ վաղորդյան շողերի հետ հաղթանակը բացեց հայի հերոսության մինոր մատյան։ Այսօր Արտաշավան համայնքի Ասատրյանի անվան միջնակարգ դպրոցի զինվորական պատրաստականության կաբինետը կրում է ապրիլյան կարօրյա պատերազմում զոհված դպրոցի շրջանավարտ Քյարամ Սլոյանի անունը։ Իր մայրիկի մասին մտածող նվիրված աշխատասեր, որ կարծես տան հոգս է իր ուսերին վերցրածին, այո, ինքը մտածում է տան, այո, ինքը մտածում է ես ընտանիքի ամեն մի, չգիտեմ, ամեն ինչի մասին էլի, այսինքն մանկությունը ամփոփվել է հոգսերի մեջ, այո, հոգսերի մեջ, աշխատանքի մեջ, ինքը անձևին, կարկուտին, արևիտակ, բոլորս գիտենք, որ անասուններին պահում էր եւ մայր սիրո զավակը, մայր հայրենիքն էլ է սիրում, շատ ակտուալ ու նորմալ այս իրաքայլը։ Կարծես ընտանիքի հոգսը իր ուսերին լիներ էլի։ Հիմա այս բանն էլ ազգի հոգսն է վերցրել իր ուսերին, ազգի հոգսը, ազգի խնդիրը, ազգային իրա նվիրվածությունը, չեմ կարա ես բացատրեմ, մի քիչ ինձ համար արտահայտվել Քյարամի մասին շատ բարդ ու դժվար, որովհետև մեկ դու պետք է իրան նայես որպես պետության մարդ, մեկ նայում ես որպես մայր, մեկ նայում ես որպես մանկավարժ, մեկ նայում ես որպես դու ինքդ ինչ կանեիր այդ պահին, դու երբ որ քեզ դնում ես իրա տեղը, ընդհանրապես հերոսներից խոսելը բարդ է, ես չեմ կարա ասեմ մարդ, ով լիարժեք կարա արտահայտվի, որովհետև դա մի ամբողջ ազգի պատմություն է 3 րոպեում։ Քարոյա պատերազմը արեց այն, ինչ որ չէինք անում մենք մանկավարժներով, ինչ որ չէինք անում ՊՆ-նախարարությունով, պետությունով մենք չէինք անում դա, դա արեց 4-օրյա պատերազմը։ Ես շնորհակալ եմ որպես մայր, շնորհակալ եմ որպես մանկավարժ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բոլոր մայրերի կողմից ասում եմ շնորհակալ եք ձեզ։ Շնորհակալ ենք նաև այս դասասենյակը նվիրողին, ով անմահացրել է դպրոցին, սերունդներին, որպիսի սերունդները հիշեն, որ իրանք սովորում են այն երեխու դասարանում, դպրոցում, երեխա է ինքը, հերոս է, բայց ինքը մեր երեխեն է։ Եվ վերջացավ պատերազմը, ու ապրիլյան արեգակը գրկեց հողը, և խաղաղվեց պատերազմի աստվածնահեղ, հագենալով մարտադաշտի պաղարյունից, ու նոր օրվա շողերի հետ հայացք նետեց երկու կողմին։ 2016 թվականից սկսած ամեն անգամ, երբ որ գալիս է Քյարամի ծնունդի օրը, ես իմ տեսակ դաժան է էլի, որ արսինք առանց իրա ներկայության, որոշ չափով ասենք ծնունդ են նշում, բայց արդեն դեթում են գերեզմանոց, ընդեղ ենք իրան շնորավորում, դժվար է էլի, ես եմ որպես իրան մեծ աղբեր, ընդհանուր շատ ենք կապված եղել իրա հետ, հիմա հրաչիկս է ծառայում, մենք մտածում ենք ոնց որ Քյարամն է ծառայում, մինչև հիմա մենք մտածել ենք, որ Քյարամը ծառայության մեջ ամեն վարկյան սպասում ենք, որ հեսա դուրը բացելի է, ներս, ես իմ ամնարով թելում ենք, նկարներ ենք նայում, էտ ամուշնունացել ես, նկարները հիշողությունը, ինձ էտ է, նորից էլի սպասում ենք ապրելի 27-ին, էլի իրա ծնումն է, էլի պտի ետանք, նորից գերեզմաներ, դիտենք էտ է շնորհավոր, հայրենիքի համար, ես հողի համար, եղել է, եզդի էլ է եղել, հայել, աղբերների նման մեջք-մեջքի պատտված պահել են հողը, ուղղակի հիմա ես ամեն ինչից հետո ես Հայաստանը պտի փոքր մատաղ սերունդը միշտ մեծեր իրանց ասեմ, որ երեխի ջան, սենց մարդիկ են եղել, սենց տղերք են եղել, որ այդ տղերքի անունը միշտ վառ մնա, մեր տղերքի կյանքն է գնացել հողի համար,
ես հողը պաշտպանել են, դրանից հետո էլ սաղսել պարտավոր ենք հողը պաշտպանելու, որովհետև այդ հողը շատ թանկ հողը, արյունով պահած հողերը։ Այսօրվա կանգնած զինվորներին էլ ես իմ հասկացողությամբ բոլորին էլ որպես հերոս են նայում, որովհետև մենք այսօր հանգիստ տունը քնում ենք, հանգիստ մեր գործին ենք, ամեն օր ամեն մեկը իր գործին, իր շնորհիվ որ սաղս հանգիստ մեր համար ամեն վարքյան կարա նորից թուրք իր շնությունն անի, նորից կրակ, նորից չգիտեմ էլի։ Հարկ կտամ մեր զոհվածներին, առողջություն կցանկանամ մեր այսօրվա դիրքերում կանգնած զինվորներին, ծառայողներին, սպաներին։ Դու քո գարունը զոհեցիր, որ գարուններ մեզ պարգևես, ու քո ծննդյան օրը քո անմեղ լույսով մեզ հիշեցնես նվիրականի մասին։ Այսօր մենք քեզ շնորհավորում ենք, սակայն դու մեզ հետ չես, որովհետև ընտրեցիր հավերժի ուղին, որովհետև ճիշտ համարեցիր զոհել քեզ, որպեսզի մենք ապրենք, և ահա մենք քո ծննդյան օրը ոչ միայն շնորհավորում ենք քեզ, այլև երախտագիտորեն խոնարհվում քո առջև, խոնարհվում քո ազնիվ հոգու ու արարքի առջև, խոնարհվում այն գարնան առջև, որը դու պիտի ապրեիր ու չապրեցիր։ Ծնունդդ շնորհավոր, ճշմարտության ազնիվ զինվոր, մեկը հայրենիքի դաշտերի այն կարմիր կակաչներից, որոնք շոյում են մեր աչքերն ու տակացնում մեր հոգիները իրենց վառ գույնով, քո ծննդյան օրը դու քո վառ գույնն ունես նորից, գարնան քո տաք գույնը, և այն մեզ հիշեցնում է նվիրականի մասին։ Ես խաղաղ երկնքով կգամ դու, թող գրկի քեզ ընկերս հիմա, իմ կողմից թող ասի քեզ։